Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունը ցանկանում է տեսնել ուժեղ եւ արդյունավետ ԵԱՀԿ, արդյունավետ կազմակերպություն բոլոր երեք չափումներով, եւ ներկայիս աշխարհաքաղաքական միջավայրում ԵԱՀԿ-ն կարիք ունի մասնակից պետությունների ամուր հանձնառության, այդ պատմական փաստաթղթի, ես նկատում եմ Հելսինկյան եզրափակիչ ակտը, ոգուն եւ սկզբունքներին մասնակից երկրների կողմից անսասան հավատարմության, այդ կերպ ամրապնդելու կազմակերպության արդյունավետությունն ու դիմակայությունը, որպեսզի այն իր առաջնային մանդատին համապատասխան կարողանա նպաստել ԵԱՀԿ պատասխանատվության գոտում անվտանգությանն ու կայունությանը, հակամարտությունների կարգավորմանը, մարդու իրավունքների կոպիտ խախտումները կանխելուն, խախտված իրավունքների վերականգնման ջանքերին, եւ մենք մշտապես հանդես ենք եկել ողջ ԵԱՀԿ պատասխանատվության տարածքում Հելսինկյան եզրափակիչ ակտի սկզբունքների լիարժեք կիրառման օգտին, եւ այսուհետ եւս մեր ջանքերը ուղղված կլինեն սրան։